ուզում եմ ձեզ ասեմ, որ օրեր առաջ առիթ ունեցա մասնակցելու ու վարելու մի միջոցառում, որը կոչվում էր ազգային նվագարանների հանրապետական մրցույթ փառատոն։ Տպավորված էի, որովհետև մի տեղում համախմբվել էին այնքան շատ երեխաներ, պատանիներ, աղջիկներ, տղաներ, որ բոլորը ազգային նվագարաններին տիրապետում էին, ինչ-որ մրցության, ելույթի լավ յուրահատուկ մթնոլորտ էր Լուսինը։ Հավանեցի, առանձին ելույթներ հավնեցա, իսկ ընդհանուր մթնոլորտը, ընդհանուր երևույթը ևս հավանեցի եւ շատ գովեստի արժանի էր։ Այս պահին ուզում եմ ներկայացնեմ իմ արդյունքը, որ այդ օրը նաեւ իր 60-ամյակի շնորհավորանքները ստացավ, պարոն Բալոյանի կողմից հումորային անակնկալի արժանացավ եւ այսպես Նարեկացի արվեստի միության Նովա անսամբլի գեղարվեստական ղեկավար Հովիկ Սահակյանն է մեր հյուրը, բարև ձեզ։ Բարև լույս բոլորին։ 4 կոլեկտիվ էինք, չէ՞, ներկայացնում։ 4 տարբեր նվագախմբեր, այո։ Ուրեմն առաջինը դա հենց Նովա նվագախումբներ, Նարեկացի արվեստի միության, երկրորդ Ջնար ավանդական երաժշտության անսամբլը, Բարսեղ Կանաչյանի անվան երաժշտական դպրոցի նվագախումբը եւ Ստեփան Ջերբաշյանի անվան երաժշտական դպրոցի նվագախումբը։ Այս 4 հաստատություններում հասցնում եք ձեր գործը անել փաստորեն։ Եթե գործին տիրապետում ես, այդքան դժվար չի կարող անել։ Խնդիր չկա։ Ողջունում ենք նաեւ նուրբ հրաշալի միանձնավորության եւ այսօր կփորձարկենք արդյոք կանոնը Եվգենիայի ձեռքում եւ Լուսինեի ձեռքում նույն հնչողությունը ունի այս խաղը մենք կանցկացնենք։ Կփորձենք, լավ։ Ողջույն է Քաննահարուհի Եվգենիա Մելիքյան, ողջույն Եվգենիա, բարի գալուստ, շատ ուրախ ենք ձեզ տեսնելու։ Շնորհակալություն։ Քիչ հետո կվերադառնանք ձեզ անպայման, դուք ձեր գործընկերոջ հետ այսպես զրուցեք, գործընկերուհին։ Լավ։ Տրամադրվեք ելույթին։ Իսկ մենք զրուցենք պարոն Սահակյանի հետ եւ այսպես առաջին փառատոնը կայացավ ազգային նվագարանների, ինչ գնահատական եք տալիս։ Մենք բոլորս ասում ենք վատ է, օտար, չգիտեմ, մշակույթը ազդում է եւ այլն, վերջապես ինչ որ քայլ արվեց, ոչ թե խոսեցինք, այլ կոնկրետ քայլ արեցինք, համախմբեցինք այդ մարդկանց, ուրախացրեցինք, կայծ ոգևորություն տվեցինք 6 տարեկան երեխաներից սկսած, կա ինչ է փոքրիկ։ Այո, մինչեւ 60 մեծ մարդիկ։ Մինչեւ 60 մեծ մարդիկ, այո։ Դե առաջերթին պետք է շնորհակալ լինենք կրթության եւ գիտության նախարարությանը, որ նախաձեռնել է այդպիսի լավ միջոցառում ամբողջ համահայկական, որտեղ նաև մասնակցեցին Արցախից եւ Հայաստանի հեռավոր մարզերից եւ Երևան քաղաքի շատ-շատ նվագախմբեր։ Այսինքն թվով 29 նվագախումբ, ես հիշում եմ, ասենք թե 2005 թվականին նվագախումբ ընդհանրապես գոյություն չուներ, նույնիսկ Երևանում։ Առաջին նվագախումբը իմ կողմից Բարսեղ Կանաչյանի անվան երաժշտական դպրոցից ստեղծվեց եւ տարածվեց ամբողջ Երևան քաղաքի երաժշտական դպրոցներում, աստիճանաբար ձևավորվեցին տարբեր նվագախմբեր։ Հետո ես նաև աշխատում եմ մշակույթային կրթության աջակցության հիմնադրամում, որակից է մշակույթի նախարարությունը, եւ կապված եմ մարզերի հետ։ Ես ժող նվագարանների բաժնի մեթոդիստն եմ, եւ այդ նվագախմբերը, որոնք մասնակցեցին, նաև մի փոքր մեկ էլ ավանդուն ենք, ասենք այնտեղ մասնակցեց Ստեփան Ավանի նվագախումբը, հրաշալի, մասնակցեց Իջևանի նվագախումբը, որոնել արժանացան տարբեր մրցանակների, մասնակցեց Արցախից եկած հսկայական լավ նվագախումբ, Գյումրիի նվագախումբը, Արարատի եւ տարբեր տեղերի նվագախմբեր, բոլորն էլ մեծ տպավորություն են թողել։ Եվ կա այդ փառատոն ավանումը իսկապես շատ տեղին է, որովհետեւ տոնական էր դրամատրությունը։ Ճիշտ է, մրցույթայինը պետք է լինի, որովհետեւ եթե մրցույթային չկա, այն ձգտումը, որ մեկը մեկին գերազանցելու բան է, ես առաջ խաղացումը այդ ձևով չի ստացվի, բայց քանի որ նաև փառատոն է, տոն իսկապես բոլորի համար տոնական է։ Բայց դիտես ինչ էին արել, շատ խելացի ձևով ամեն ինչ արել են, որ չլինի ինչ որ մեկը, որ ոչ մի բան չստանա, այսինքն առաջ բոլորին, օրինակ սկսեց խրախուսական մրցանակներից, երրորդ տեղը կիսաց, մրցանակներ մինչև 18 եւ 18-ից բարձր, երկրորդ տեղում հայտնված մինչև 18-18-ից բարձր, եւ ուղղակի բացարձակ հաղթող երկուսն էին, մեկը Ջնարն էր եւ մյուսը Նարեկացի նվագախումբային կենտրոնի Նարեկացի նվագախումբը։ Սա այսպես առանձնացան որպես առաջադարներ, երկու գլխավոր մրցանակ։ Թերևս մյուսները եւս ամեն մեկը սիմվոլիկ որևէ մրցանակ, այո, ոչ ոք չգնաց տխուր, ոչ ոք չգնաց, չէ, բոլորն էլ բավարարված էին, ուրախ տրամադրությամբ ավարտվեց, մարդիկ նույնիսկ ավարտվելուց հետո չէին ուզում բաժանվել, բազմաթիվ այս շնորհավորանքներ անվերջում, ես անդադար ուզում էի գնալ տոնը սպասող կար, բայց չէին թողնում, գալի շնորհավորում էին։ Այդ օրն է ձեր 60-ամյակը։ Չէ, այդ օրը չէ, մի քիչ անցել էր, ուղղակի ստացվեց, որ եկավ համադրվեց, մի քիչ անցել էր, դե
Բարձր է, բայց դե ամենայն դեպս ես արդեն 60 տարեկան եմ։ Ամենայն դեպս պետք է համակերպել այդ փաստի հետ։ Փառատոնը կլինի շարունակական ընթացք։ Այո, 2 տարին մի անգամ փառատոնը կլինի։ Հիմա սա ուրեմն իր տեսակով առաջինն էր, որեմ նվագախմբերի մրցույթ փառատոն չէր եղել Հայաստանում, ընդհանրապես չեմ հիշում, առաջինն էր եւ անպայման իր դրական ազդեցությունը կունենա եւ նվագախմբային արվեստի եւ նվագարանային կատարողական արվեստի զարգացման վրա, որեւ նվագախումբը դա այնպեսի մի ընտանիք է, որը քաշում բերում է երեխաներին, հետաքրքիր նվագում են միասին, ինչ որ արդյունք են հասնում, աճույք են ստանում, իրար հետ շփվում են, դաստիարակություն են ստանում նորմալ ղեկավարից, այսպես եւ այդ նվագախումբը ունի իր դրական ազդեցությունը անպայման, եւ այս փառատոնը, այս կազմակերպված փառատոնը կնպաստի, որ մեր նվագախմբային արվեստը ունենա իր զարգացումը եւ իր տարածումը անպայման։ Մրցանակն էլ այսպեսի տեսք ուներ, բոլոր մրցանակները, որոնք այդ օրը տրվել են տարբեր նվագախմբերի, Ալուսինե, մենք ունենք քանոնահարուհի, մենք ունենք քանոն, կյանքում ոչ առաջին, ոչ վերջին, ինչ հարց ունես։ Շատ փոքր է, երազում էի տավիղ նվագել։ Տավիղ։ Մեծանալ եւ տավիղ նվագել։ Դե եթե տավիղ չստացվի, լավ, ոչինչ, քնար կամ քանոն, բայց այդպես էլ ոչ մեկ չստացվի։ Ուրեմն խմբի տավղահարուհի կակրաս բառը երիտի չչացուցի։ Հիմա ինչ որ պատճառով գնում է, եկեք ձեզ հրավիրեն մեր ծեկը։ Ես մենք ձեզ սովորացնենք։ Սիրով եկեք միասին։ Երբեք ուշ չի փաստարել։ Տերևներից փաթաթելով էսպես ինչ որ լարեր է սարկում փայտերին կպցում ես։ Եվգենը դուք ինչ երազանք եք։ Դական ձեր տեղ դավիթ միասին դաշտարը քանոնն է։ Այդ քանոն երևի ինչպես է։ Քանոնը հենց է սկզբը։ Պիտի գնայի ընդունվեի երաշտական դպրոց, երբ արդեն գնում էի, պիտի գնայի դաշնամուրի, հենց քանոնը տեսա։ Ասցիր վերջ։ Ինչու գրավ է յուրահատուկ հնչողությամբ։ Այո, այն շատ կանացի է։ Այո, ամենայնիվ կանացիությամբ, չնայած հիշում եմ քննարկումներ կար, որ պարտադիր չէ քանոնը կին նվագի եւ այլն։ Բայց ունենք չէ տղամարդ քանոնը։ Ուրեմն մի 50-60 տարի առաջ տղամարդիկ ավելի շատ են եղել եւ ավելի երևելի քանոնահարներ են եղել։ Անժելա Թաբեկյանից հետո փոխվեց, նա գեղեցիկ կին հրաշալի նվագում էր եւ ասենք մեր հայ ընտանիքներում ոնց թե մեր աղջիկներն էլ թող նմանվեն Անժելա Թաբեկյանի եւ ինքը այդ եւ հետաքրքիր է, որ կանոնը ազգային նվագարաններից ամենա երևի նորմալ վիճակում գտնվող գործիքն է, այն առումով հետաքրքրության առումով, ուշադրության առումով երևի չեմ սխալվում։ Ես մասնագետի իրավունքով ասեմ, մենակ կանոն չի, իհարկե այսօր կանոնի լավ դասարաններ կան, լավ մասնագետներ կան, որոնք սերունդներ են կրթում, որ գործիքը պրոբլեմ ունի, օրինակ։ Օրինակ հիմա ասեմ ես, եկամ, օրինակ դուդուկը դժեք համար։ Դուդուկը դուդուկի երկիրը։ Շահային նվագարաններում Հայաստանում փողային նվագարանները ավելի բարձր դիրքերի վրա է, այո, իսկ ասենք թե լարային նվագարանից ասենք ես թարհար եմ, թարհու Քամանչյան մի քիչ ավելի զիջում են համատած մեր այդ մյուս երկրներից, որտեղ օգտագործում են նրանք, մի քիչ ուշադրության պակասն է եղել, ասենք քիչ թարհար կա այսօր Հայաստանում մատերը հաշված, բայց բոլորն էլ հրաշալի երաժիշտներ են եւ ասենք եթե ամեն մեկը իր ձևով սերունդներ տան եւ Քամանչյաններին ավերաբերում, այս հարցը կլուծվի։ Ուղղակի պետք է կրթել երեխեքին, դաստիարակել, մենակ նվագելով չի, դու քո գործը չես անում մենակ նվագելով, եթե լավ երաժիշտ ես, անպայման պետք է ունես աշակերտ, տարածենք սա, էլի։ Տեսեք, տարբեր պատմություններ են, բայց օրինակ թարը ռոպագանդող երիտասարդ լավ երաժիշտ էլ կա, այսինքն դուք թարահաներով պետք է կոալիցիա ստեղծեք, ամենատարբեր Միքայել Ոսկանյանին նկատի ունեի ավելի, այլ նվագախմբերում միգուցե հանդես եկողներին եւ արդեն սկսենք թարի ագիտացիան եւ բոլոր լարային գործիքները։ Թարի Քամանչայի նաեւ է։ Թե չէ գիտենք, դուդուկը ուրիշ երկրներում այդ մեր հարևան, որ այսօր ինենք պարզենում են, մեր հայերն են հիմքը դրել ժամանակին, հետո նրանց դուրս համեցին, չկան նրանք այնտեղ, մնաց այդ արվեստը, մնաց իրանց բակ։ Թարար Սողոմ Մոնսերյանյանը անվանի հայտնի եւ ամբողջ Կովկասում եւ Իրանում ինքը համերգներ ա տվել, ոսկե մատերի արքային անվանել, այդպեսի եւ ձեր ոսկե մատները այսօր ինչ կառաջարկեն մեզ լսել փոքրիկ հատված որևէ ստեղծագործությունից։ Կնվագեմ Սայաթինովայի «Ես մեղարի բլբուլի պես» ստեղծագործությունը, մշակումը Շուշանիկ Սաղաթելյանի։ Խնդրեմ։ Thank you.
եկեք ծափար, եկ շնորհակալություն։ Ինձ թվաց հիմա մենք վերադառնանք մեր հագուստը փոխված ատլասե կտորներով, ինչ որ հենց այդ ժամանակաշրջանից կուզենաս փորձել, վստահ ես, որ կարող ես այսպեսի ձայներ արձակել։ Իհարկե չեմ կարող։ Իհարկե չես կարող։ Գցանքանա։ Այս արդեն տրամադրվել է, կանչում են ինձ այնտեղ։ Իս շնչառության հետ կապված հետաքրքիր բան կա։ Այդ չափը էիք տալիս, ինչ է կատարվում ես, եթե որ նվագում եք, ամեն անգամ այդ հարցը տալիս եմ։ Այսպես ինչ որ տեմպի մեջ եք, հա, նվագելուց ու շատ դիտի չի կատարվում։ Լարվածություն կա, հա, որոշակի սովորաբար։ Մի փոքր վերածնում ենք այդ լարվածություն։ Հավանաբար ավելի դժվար է, չէ՞, քան նվագել, քան դաշնամուր։ Չէ, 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 այդպես ամեն գործիք իր դժվարությունն ունի, որի վրա լավ աշխատես, ավ դասատուն ենաս, այն ավելի հեշտ, ավ լավ կնվագես դա։ Հետո աստու տված շնոր կա, եթե մեկը ունի այդ տաղանդը, ինքը լավ երաժիշտ կդառնա, անկախ նրանից կանոնա դաշնամուրը թե ինչա։ Հրաշալի է։ Ես հիշեցնեմ։ Ինչ է կատարվում պատների խաղը, յուրահատուկ, ամեն խաղի հետ ինչ որ նոր ինչ ու։ Մեր հյուրը եւ մի շարք այլ նվիրյալներ ազգային երաժշտության եւ ազգային նվագարանների առաջին հանրապետական մրցույթ փառատոնում արժանացել են մրցանակների, պատվոգրերի, նաեւ դրամական պարգևների։ Մենք նորից ու նորից ձեզ շնորհավորում ենք, հաջող աշխատանք ենք մաղթում ձեր բոլոր սաներին եւ այսօր հնչած այսպես գլխավոր նոտան, որ երևի կուզենակ, որ լարային գործիքների հանդեպ վերաբերմունքն էլ մի փոքր փոխվի, ի տարբերություն մնացածի, որ վատ չէ վիճակը, հա, մենք փորձեցինք բաց չէ, բայց ցանկալի կդնի, որ ավելի լավացնենք մենք երաժիշտներս, մենք այդ նվագարանները, որ նշեցի, դրա մասնագետներս, իրոք սերունդ կրթենք, դաստիարակենք, որ ինչքան շատ լինի, ասենք, այդ թարուկ համանչ նվագողները, այնքան որ ակն ավելի բարձր կլինի։ Շնորհակալություն։ Արջևում նորությունների թողարկումն է, ափսոս երկար չեն կարող զրուցել։ Մենք կհանդիպենք քիչ անց, շնորհակալ եք նա մեզ հետ։ Thank you.